Արեց ես։ Հրապարակվում է Սահմանադրական դատարանի որոշումը։ Հանուն Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը կազմով Դիլանյանի, Խաչատուրյանի, Խունդկարյանի, Հովակիմյանի, Շաթիրյանի, Սաֆարյանի, Վաղարշյանի մասնակցությամբ բանավոր ընթացակարգի շրջանակներում դիմողների, պատասխանողի, հարակից պատասխանողների, երրորդ անձի ներկայացուցիչների դռնբաց նիստում բանավոր ընթացակարգով քննության առնելով Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի, Միասնության թևեր կուսակցության, Դեմոկրատիա, օրենք, կարգապահություն կուսակցության, Բարգավաճ Հայաստան կուսակցության, Հանուն Հանրապետության ժողովրդավարության պաշտպանների դաշինք կուսակցության, Հայաստան կուսակցությունների դաշինքի և Նոր ուժ ռեֆորմիստական կուսակցության դիմումների հիման վրա Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2026 թվականի հունիսի 14-ի, Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրությունների արդյունքներն ամփոփելու մասին թիվ 259 Ա որոշման հետ կապված վեճի վերաբերյալ գործը որոշեց. Առաջին։ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2026 թվականի հունիսի 14-ի, Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրությունների արդյունքներն ամփոփելու մասին թիվ 259 Ա որոշումը թողնել ուժի մեջ։ Երկրորդ։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 170-րդ հոդվածի երկրորդ մասի համաձայն սույն որոշումը վերջնական է և ուժի մեջ է մտնում հրապարակման պահից։ Նիստը հայտարարվում է փակված։ Ցտեսություն։